Կամրայի և Հայաստանի գերագույն մարմնի համատեխնիստն է կայացել հոյդը և մամուլը գրում է, որ հա օտար երկրադաշնակցականները Սպյուռքը հայդա պահանջել են, որպիսի վերանայվի կառավարության նկատմամբ այդ քննարկմանը մասնակցել են առնվազն գոնե 50 մարդ եւ այդ ուղղությամբ որևէ բառ նույնիսկ չի հնչել այդ հարցը որ ասում են ինչպես է սուտը հնարվում կարելի է այս պարագայում ասել քննարկվելը ինչ ընթացք ունի կոալիցիայում լինելու գործընթացը ինչպես է կառավարությունը այսօր աշխատում ինչ առաջնահերթություններ ունի եւ ուր են գնում մենք երկրում բարեփոխումները իրականացնելու, աշխուժացնելու ներդրումային դաշտը եւ մնացած բոլոր գործընթացները։ Իսկ այն ինչի մասին դուք խոսում եք, բացարձակապես հնարավոր է։ Ես կարդացել եմ թերթում, զարմացել եմ, որ նույնիսկ Ամերիկայի միացյալ նահանգներից որևէ մեկը չի մասնակցել այդ միջոցառմանը։ Շնորհակալություն։ Այսինքն կոալիցիայից դուրս գալու հարց առաջարկ քննարկում չի եղել։ Այսինքն ես հայերեն չպատասխանեցի, որ նույնիսկ բառ չի խոսել այդ մասին։